Ai surgem 24 carros. Eles me carros até na hora de me levar num chá, tava ali meds, da ali jun, quando me gesteram que se que tem taça, não cama a ver lixat, taça de chexana, não cama a ver lixat, mas canta a raj, o rima é estel nerkaing. Mas, yes, carros um em tiro de raj. E o carros é luem, ein, ես մեկ պատգամ եմ պատրաստել, որ երկու տեղն էլ այդնին պատգամ եմ կարուզեմ, բայց Աստված այնպես արեց, որ երևի Աստված արեց, ուծե իմ աստության պակասն էր, որ ես ինչ-որ գրել էի, չհասցրեցի բոլոր են պետ կարուզեմ, և ես հիմա այդ կարուզը կարուզել եմ, բայց անգամ նոր աղոտքի մեջ հասկացա, որ անգամ վերնագիրը պիտի փոխեմ, որովհետև դա նույն կարուզը չի, եթե հետո ժամանակ կլինի ինտերնետով կնայեք են կարոզը և ես կարոզը կտեսնենք, որ դա հաստատ նույն կարոզը չի, բայց պիտի խոսանք, բայց շատ բաներ նույնն ալի։ Եվ այսօրվա կարոզի վերնագիրն է հավատացյալների հայրենասիրությունը։ Հայրենասիրություն, արդյոք սա հոգևոր թեմա է։ Չէ՞ որ Աստվածաշնչում գրված է, որ մենք հայրենիք ենք որոնում, որը երկնքում, մեր հայրենիքը երկնքում է, այսպես գրված Աստվածաշնչում, ինչ հայրենասիրության մասին է խոսքը, բայց դու նաև այստեղ երկրի վրա ես ապրում, այո հայրենիքդ երկնքում է, բայց չէ որ երկրի վրա դու այս պանդուղ տորերին, որ Աստվածաշնչն այդպես ասում, դու այստեղ ես ապրում, մենակ երկնքով ենք ապրում, թե նաև երկրի վրա ենք, հոգսերուն եք երկրի վրա, թե մենակ են, որ դուք պրկված եք արդեն ամեն ինչ ապավով էլ ձեզ համար, հոգսեր կան է ստեղ, ձեր եղպայրը կամ քույրը, եթե նեղություն է ապրում, դա ձեզ ցավեցնում է, թե եկա դու ուրախ ես, եթե քո հարևանը հաց չունի ուտելու, դու ուրախ ես, թե դու տրտմում ես դրանից։ Եթե մեր երկրում այսօր արյունահեղությունը, կարևորը մենք հավաքվել ենք եկեղեցում իրար հետ երկում ենք, այսպես ա մեր մոտեցումը, այդպես ա Աստված սովորաստան, հակառակը Աստվածաշնչում գրված է, եթե եղբորդ, որ տեսնում ես, դու չես սիրում իրան, Աստծուն, որ չես տեսնում, ինչպես կարող ես սիրել, մի բառ կա, որ նկարագրում էր Հիսուսին, որ նկարագրենք, այդ բառը իրան շատ ասազում, ինքը կարեկից էր, գիտեք ինչ ա նշանակում կարեկցանք, կարեկցանք նշանակում է, որ դու իրա ցավով ցավում ես, ցավում ենք մենք այսօր մեր երկրի ցավով, թե ոչ, ահա այն մարդկանց, որ երկրի ցավով ցավում են, այն մարդկանց, որ իրենց հարևանների ցավով ցավում են, այն մարդկանց, որ իրենց բարեկամների ցավով ցավում են, ես կոչում եմ հայրենասերից, ես չգիտեմ ինչ եք դուք ասում հայրենասեր հասկանալով, մենք էստեղ Եզդի ազգից ներկայացուցիչներ ունենք, իրանք կարող ասում ես ձեր երկիրն է Հայաստան, ձեր երկիրն է, ինչ հայրենասիրության մասին է խոսքը, բայց ես խոսում եմ հավատացյալների հայրենասիրության մասը։ Եթե իմ հարևանը Եզդի է և ինքը հաց չունի ուտելու, ես իրա ցավով ցավում եմ։ Եթե այսօր ինչ ազգի ներկայացուցիչ էլ ուզում ա լինի, եթե գնում ա բանակ ու ընտեղ պատերազմ ա, ես իրա ցավով ցավում եմ։ Եվ Աստվածաշունչը ընդհանրապես ասում ա, որ ասում է, եթե փրկված ենք, եթե ընդունել ենք Քրիստոսիս փրկությունը, այլևս ոչ հույն կա, ոչ հելյա, ոչ կին, ոչ տղամարդ, այսինքն իրար կան, իրար կեր կան, բայց տարբերություն մենք չպիտի դնենք, դու ես ինչ ազգից ես, դու են ինչ ազգից ես, դու տղամարդ ես, դու կին ես, իհարկե կա տարբերություն, և Աստվածաշունչը ինքը ասում ա, օրինակ հույնի ու հրեայի մասին տա ասում ա, որ
Եթե օշնություն առաջերյային հետո հունին, բայց եթե պատիժ կրկին առաջերյային հետո հունին, կա տարբերություն թե ոչ։ Կա իհարկե։ Բայց համ լավն է սկզբից գալիս, համ վատն է սկզբից, այսինքն պատասխանատվությունն է շատ, բայց Աստծո առաջ եկեղեցում չկա այդպիսի բաժանը։ Մեր երկիր այսօր կանգնած է շատ դժվար կացության առաջ։ Այն մյուս պատգամը, որ վերջացրեցի, եւ եկա տուն եւ երկու ժամ ժամանակ կար, հետո եկանք այստեղ երկրորդ պաշտամունքը, որ անենք, այդպես միացնի առաջի պաշտամունքը, հուսով եմ ժամանակ կգայ, միացնում երկու պաշտամունքը։ Բայց այս ընթացքում այնտեղ էլի, դու գիտեք, ինչի մասին է խոսքը, այնտեղ էլի շատ ծանր մարդեր են տեղ ունենում։ Որն է հավատացյալի հայրենասիրություն։ Այսօր շատ հայրենասեր հավատացյալներ, ուրանք իսկականից, ես ոչ հեգնանքով եմ ասում, ոչ, չգիտեմ, հանդիմանություն կա, իրանք հայրենասեր։ Իրանք դուրս են եկել, ասում են ավելի լավ է գնանք մեռնենք, բայց ասենց էլ չի կարա շարունակվի մեր երկրում։ Արդյոք դա ճիշտ ճանապարհն է։ Ուզում եք մի հայրենասեր կնոջ մասին կարդամ։ Չակերտավոր, դա առակ, Վարդան Ալեքսի, միջնադարյան հայ գրականության կարկալուն դեմքերից մեկ, առակ է գրել, ես ուզում եմ կարդալ ես առակը, մի իշխան կար, առակը կոչվում է իշխանը և այրիկինը, մի իշխան կար, խիստ չար և անիրը, Եվ նույն քաղաքում ապրում էր մի այրիկին։ Եվ իշխանը հարկ պահանջելով նեղում էր նրան, իսկ այրիկին աղոթում էր նրա համար։ Եվ իշխանը երկար, որ իշխանը երկար ու խաղաղ կյանք ունենա։ Մարդիկ գնացին ասացին իշխանին, թեև դու նեղում ես այն կնոջը, բայց նա աղոթում է քեզ համար։ Իշխանը նրա մոտ եկավ և հարցրեց. Ես քեզ բարիք չեմ արելով կին, դու ինձ համար ինչու ես աղոթում։ Այրիկինը պատասխանեց, քո հայրը վատ մարդ էր, ես անիծեցի և նա մեռավ, դու նստեցիր նրա տեղը, ավելի խիստ և չար, և այժմ վախենում եմ, որ մեռնես, և քո որդին քեզանից ավելի չար է, դրա համար ես քո մասը, ես քո համար աղոթքին։ Հիմա պատկերացրեք, հայրենասեր կին էր, եկան ասեցին, ոչ թե գնաց, չգիտեմ, պայթացրեց, սպանեց, ես արեց, հայրենասեր կին էր, ինչ էր անում, ինչ չեր անում, վատ էր անում, Աստված ասում է անեցք մի արեք, ընդհանրապես քո բերանը, որ օրհնություն ես անում, թող անեցք, դուրս չգա քո բերանից, բայց ինչ որ այ հավաքվեցին հայրենասերներով, ասեցին դու որ անիծում ես կպնում ա, չէ, ասեց հա, ասես դես չար թագավորին անիծի, ես էլ բռնեց իրա զենքերով ու անիծեց, ու բոլորը ծավ տվեցին, ասին հազիվ պրծանք ես թագավորից, հետո եկավ իրա որդին, իրանից հետո եկավ, իրանից չար եղավ, երբ այս կինը աղոթում էր, որ երկար կյանք ունեն այդ չար թագավորը, սա միջնադարում գրված առակը, հասկանում ենք, որ ոչինչ չի փոխվի, մարդիկ ջանք են անում, որ այդպեսի փոխվի, լավ կլինի, լավ կլինի, լավա, նախորդը, որ փոխվեց ավելի լավելով, ավելի վատ է, այնպիսի բաներ ենք տեսնում, որ չենք տեսել մինչև հիմա, գիտեք, Տեր Հիսուսն ասում էր իմ թագավորությունը այստեղից չի, հարցրեցին դու թագավոր ես, ասեց այո, թագավոր եմ, բայց իմ թագավորությունը այստեղից չի, եթե իմ թագավորությունը Պիլատոսի ու Հիսուսի երկխոսությունն Հովհաննես 18-րդ գլխում, ասեց եթե իմ թագավորությունը այստեղից լիներ, ես, որ դուք ինձ ձերբակալում եք, իմ ծառաները կկրվեին, կպաշտպանեին ինձ, ես զորք կհավաքեի, կգնայի, կգրավեի, ես կանեի, կանեի, բայց իմ թագավորությունը այստեղից չի։ Որն է
հավատացյալի հայրենասիրություն։ Ինչու է երկրի վիճակը վատ լինում։ Աստվածաշունչն ասում է Հռոմեացիների 13-րդ գլխում, ասում է, որ ամեն իշխանություն Աստծուց է։ Աստված է դրել իշխանությունները։ Սա Պողոս առաքյալն ասում, իսկ Պետրոս առաքյալը, առաջին Պետրոս 2-րդ թղթում ասում է, հնազանդվեք ամեն մարդկային կարգին, թագավորին, իշխանավորին, հնազանդվեք նրանց։ Դանիել 4:17, եկեք միասին ընթերցենք սա։ Դանիելի մարգարեություն, 4-րդ գլուխ, 17 խոսք։ Երկրորդ մասից եմ կարդում։ Բարձրյալն է տիրում մարդկանց թագավորության վրա, և ում, որ ուզում է, տալիս է այն, և մարդկանց անարգին դնում նրա վրա։ Բարձրյալն է տիրում մարդկանց թագավորությունների վրա, Աստված է տիրում թագավորությունների վրա, և ում, ուզում է, նրան տալիս է։ Շատ հնարավոր է նաև, որ անարգ մարդ ուտա։ Այնպես չի, որ թագավորը միայն լավերին է դնում թագավոր։ Ինչ եք կարծում, ինչու՞, թող լավերին դնի, բոլորս լավ ապրեն, ինչու՞ վատ մարդ ու դնում թագավոր։ Առակած 14:34 Արդարությունը կբարձրացնի մի ազգ, բայց մեղքը անարգանք է ժողովուրդներին։ Պատկերացրեք, արդարներով լցված ազգ, Աստված ինչպիսի թագավոր կդնի։ Ինքնա չէ թագավորը դնում։ Ինչպիսի թագավոր կդնի։ Իհարկե, արդարության գործող թագավոր։ Հիմա այստեղ գրած էր, մեղքը անարգանք է ժողովուրդներին։ Պատկերացրեք մի ազգ, որ ընտրություններին 5000 դրամով գնում է իր ձայները վաճառում։ Պատկերացրեք մի ազգ, որ տղամարդիկ հավաքվում են, որ մեկը գալիս է ու հայհոյող չի, ասում են, տղամարդ չես հայհոյում։ Պատկերացրեք, որ հավաքվում են և հպարտանում են, պատմում են, թե ես սրա հետ գնացի, ենի նրա հետ գնաց, այսի շնությունն են գովաբանում։ Պատկերացրեք մի ազգ, որ կանայք հավաքվում են սուրճ խմելու, մեկ իրա կիսուրից, են մեկ իրա հարսից, են մեկը հարևանի, որողպոր աղջկանից, բա գիտես ինչ հեղեր, պատկերացնում եք այդպիսի ազգ։ Պատկերացրեք մի ազգ, որ մի փոքր ազգ է, բայց ասում աշխարհում ամենախելացին մենք ենք, մեր նմանը չկա։ Պատկերացրեք մի ազգ, որտեղ կաշառակերությունը նորմալ է, իսկ գողությունը կոչվում է բաշարել, բաշարում է անում է։ Հիմա արդեն անառակություններ է կոչվում բաշարել։ Պատկերացրեք մի ազգ, որտեղ դիմացինի սպանելը, երբ որ երկարա մեքենայի ազդանշանը, մենք ասում ենք սիգնալ, երկարա պահում երկու հոգի, ու դուրս են գալիս ու իրար դանակահարում են, պատկերացրեք այդպիսի ազգ։ Պատկերացրեք մի ազգ, որ առաջին քրիստոնեական պետական ազգն է, պետականորեն քրիստոնեությունը ընդունած ազգն է, ինչ ասեմ, բայց տրնդեզ է ան, հեթանոսական կրակի պաշտամունք։ Պատկերացրեք մի ազգ, որտեղ լավ տրնդեզ դնենք մի կողմ, ենթադրենք հենց մեր եկեղեցիները, ասում են, դե ոնց չվառենք այդ կրակը, բա հազարից մեկ երեխա ենք ամուսնացնում, բա միատ չտրցնենք կրակի վրայով, ասում են, բայց դու հավատացյալ ես, բայց գոնե դու պիտի հասկանաս, ասում են, բա ինչ կմտածեն իմ հյուրերը։ Պատկերացրեք այդպիսի ազգ, շարունակեմ թե՞
Ինչպիսի ղեկավար պիտի ունենա այս ազգը։ Ժողովուրդ 13-րդ գլուխ տասնվեց-տասնյոթ խոսքեր. Վայ քեզ երկիր, որ թագավորդ տղա է, և որ իշխաններ էդ առավոտ կանուղ ուտում են. Մենք տղա ասելով դրական ենք հասկանում, բայց այստեղ գրած տղա բառը նշանակում է, որ ինքը երեխայի նման իրավապահ։ Իշխաններն էլ ուտում են, նշանակում է առավոտ կանուխ ուտում են, նշանակում է առավոտից իրանց միտքը զվարճանքն։ Հիմա որ կարդամ շարունակությունը կհասկանաք, 17 խոսքը, Երանի քեզ երկիր, որ թագավորդ ազնվազարմ է, և որ իշխաններդ իր ժամանակին են ուտում ուժի համար, և ոչ թե խնջույքի համար, ոչ թե իրանց միտքը իրանց փորը լցնելն է, կամ հաճույքներ վայելելը, այլ իրանց միտքը ուտելուց ուժ ունենալն է, որ գնան ու ծառայեն ժողովրդին, որ այդ երկիրը նորմալ երկիր դառնա։ Երանի քեզ երկիր, որ թագավորդ ազնվազարմ է։ Հայրենասիրությունը գիտեք որն է։ Որ մենք այսօր խոսելու ենք դրա մասին, անենք այնպես, ով էր թագավոր դնողը, անենք այնպես, եթե ես իրականում հասկանում եմ, եթե ես սիրում եմ իմ երկիրը, ես պիտի, եթե հասկանում եմ, ոնց անեմ, ես պիտի ամեն ինչ անեմ, որ իմ Աստված այս երկրի վրա ազնվազարմ թագավոր դնի։ Դա ումից է կախված։ Եկեք կարդանք դատավորած գրքի 5-րդ գլխի 7-21 հատվածը, բավական երկար, բայց հետաքրքիր, նույնպես առակի նման հատված ասա։ Եվ այս բանը հովաթամին իմացրին, այս բանը շատ ահավոր բան էր եղել, Աբիմելեք անունով մեկը գնացել էր և թագավորի որդիներին, թագավորը դեն ժամանակ բազմակրություն էր, 70 որդի ուներ, 70-ին էլ սպանել էր և ինքը դարել էր թագավոր։ Ահավոր կոտուրած էր եղել։ Եվ այս բանը իմացրին հովաթամին, և նա գնաց Գարիզին, Սարի գլխին կանգնեց, և ձայնը բարձրացնելով աղաղակեց, և նրանց ասեց այդ ժողովրդին, ով Սյուքեմի բնակիչներ, ինձ լսեցեք, և Աստված ձեզ լսի։ Ծառաները գնացին, որ իրենց համար մի թագավոր ուզեն, և Սյուքեմին ասեցին, մեզ վրա թագավոր ներողություն, ծառաները չէ, ծառերը գնացին, որ իրենց համար մի թագավոր ուզեն, և Ձիթենիին ասեցին, մեզ վրա թագավոր եղիր, բայց Ձիթենին նրանց ասեց, իմ պարարտությունը թողեմ, որ ինձանով պատվում են Աստված և մարդիկը, և գնամ ծառերի վրա իշխեմ, և ծառերը Թզենիին ասեցին, դու եկ մեր վրա թագավոր եղիք, և Թզենին նրանց ասեց, իմ քաղցրությունը և իմ լավ պտուղը թողնեմ, և գնամ ծառերի վրա իշխեմ, այն ժամանակ ծառերը որդին ասեցին, դու եկ մեզ վրա թագավոր եղիր, որդն էլ նրանց ասեց, իմ Աստված ու մարդիկ ուրախացնող գինին թողեմ և գնամ ծառերի վրա իշխեմ, այն ժամանակ ամեն ծառերը դժնիկին ասեցին, դժնիկը փուշն է, փշոտ ծառ, դու եկ մեզ վրա թագավոր եղիր, և դժնիկը ծառերին ասեց, եթե դուք իրավ ինձ ձեզ վրա թագավոր եք ուզում, եկեք իմ հովանիի տակին նստեցեք, եթե ոչ դժնիկիցը կրակ դուրս կգա և Լիբանանի եղևունները կայրի։ Եվ հիմա դուք ճշմարտությամբ և արդարությամբ արվեցիք և Աբիմելեքին թագավոր արիք, և եթե Հերոբոաղին և նրա տանը բարություն արիք, և եթե նրա ձեռքի գործերով համեմատ նրան հատուցում արիք, որ իմ հայրը ձեզ համար պատերազմ արեց, սա Գեդեոնի մասին է, և
իր անձը չխնայեց եւ մեզ Մարիամի ձեռքից ազատեց, իսկ դուք այսօր իմ հոր տան դեմ եք կանգնել եւ նրա որդիների 70 մարդ մեկ քարի վրա սպանեցիք եւ նրա աղախնի տղան Աբիմելեքը Սյուքեմի բնակիչների վրա թագավոր արիք ըստ որում ձեր եղբայրն էր։ Եվ եթե այսօր Հերոբոաղի եւ նրա տան հետ ճշմարտությամբ եւ արդարությամբ վարվեցիք, Աբիմելեքի վրա ուրախացեք, նա էլ ձեզ վրա թող ուրախանա։ Ապա եթե ոչ, Աբիմելեքից կրակ դուրս գա եւ Սյուքեմի բնակիչներին եւ Մելոնի տուն այրի եւ Սյուքեմի բնակիչներից եւ Մելոնի տանից կրակ դուրս գա եւ Աբիմելեքին այրի։ Եվ Հովաթամը փախավ եւ ազատվեց եւ գնաց Բեիր եւ Աբիմելեքը եղբորից վախենալով այնտեղ բնակվեց։ Այս ամբողջ պատմության իմաստը հետեւյալն է. Արյունով հիմնած թագավորությունը չի կարող երկար շարունակվել։ Եթե մի թագավորություն արյունի վրա է, հետագայում որ կարդաք, կտեսնեք, որ հենց այդպես էլ լինում է, այդ նույն բնակիչները, որ իրան օգնել էին թագավոր դառնալու, այդ նույն բնակիչները իրեն սպանում են։ Անհնար է։ Եվ ասում էր, որ այդ դժնիկը իսկական ձեզ համար է թագավոր։ Եթե մենք չվաճառվենք, եթե ժողովուրդը չվաճառվի, եթե ժողովուրդը չգողանա, եթե ժողովուրդը չհայհոյի, եթե ժողովուրդը չշնանա, եթե ժողովուրդը Աստծո սկզբունքները սիրի, Աստված դժնիկին թագավոր չի դնի։ Եթե դժնիկն է թագավոր, հերիք ասենք, ինչու ուտեր, ինչու ուտեր, Առակած 29:2 Արդարները շատանալիս ժողովուրդը կուրախանա, բայց երբ որ անբարիշտը իշխի, ժողովուրդը կհեծե։ Ժողովուրդը ծանրությունից կկորանա, այս է այս իմաստը։ Ժողովուրդը կհեվա։ Այստեղ բանալի է տալիս մեզ Աստված, ուզում եք հասկանաք, որն է իսկական հայրենասիրությունը։ Այստեղ բանալի է տալիս Աստված, արդարները եթե շատանան, ժողովուրդը կուրախանան, բայց եթե անբարիշտ է, երբ անբարիշտ է իշխի, ժողովուրդը կհեծա։ Դու կարաս այս երկրի արդարները շատացնես։ Չգիտե, ես ամեն ինչ անում եմ, որ արդարները շատանան, ես արդարության խոսք եմ կարոզում։ Բայց ես մեկին գիտեմ, որ հաստատ կարամ ենպես անում, որ ինք արդարդում։ Գոն են մեկին, կարաս մի հոգով շատացնես։ Ընտանիքներում ապրողները, ովքեր որ կինու ամուսին կամ, չի գիտեմ, երեխաների հետ եք ապրում, լավ կինու ամուսինը լավն է, օրինակ, կարողացել ես կնոջը փոխես կամ ամուսնու բնավորությունը, կարողացել ես փոխես։ Իհարկե բաներ կա փոխվում են, բայց եկեք ասենք, որ մարդիկ 40 տարի իրար հետ ապրում են, բայց չեն կարողանում դիմացին փոխել։ Բայց կա մեկը, որ դու կարաս փոխես, դա դու ես։ Կարաս մեկ արդարով շատացնես ես երկրի արդարների թիվ։ Կարաս մեկ արդարով եմ ասում։ Մի մտածի, հարևանիս փոխեմ, լավ է, շատ լավ է, որ կարողանաս իրանց փոխես։ Լավ է, որ քո բոլոր երեխաներին, բարեկամներին, բոլորին կարողանաս փոխես, բայց քեզ մի բան ասեմ, փոխողը դու ես, փոխողն Աստված է։ Իրանք կփոխվեն, եթե տեսնեն, օրինակ, քո մեջ։ Եթե դու փոխվես, շատ ընտանիքներ կա, որտեղ դժվար է ամուսինների հարաբերությունը եւ ասում են, այ որ կինս ապաշխարի, ես իսկական հավատացյալ կդառնամ։ Այն ասում է, այ որ ամուսինս փոխի, ես իսկական հավատացյալ կդառնամ։ Այդպես չի։ Այ եթե դու իսկական հավատացյալ դառնաս, այն կկապաշխարի։ Այ եթե դու իսկական հավատացյալ դառնաս, այն կբնավորություն կփոխի։ Բայց ընդհանրեն կփոխի կամ չի փոխի,
Ես այսօր խոսում եմ հայրենասիրության մասին։ Ես այսօր խոսում եմ այս երկրի օրհնության մասին։ Ուզում ես քո երկիրը օրհնվի։ Արդարները շատանալիս ժողովուրդ ուրախանա։ Կարաս մեկ հոգով ավելացնես արդարներին։ Իհարկե դու կարաս մտածես, բայց ինչ եմ անում որ։ Արի քեզ հարց տամ։ Էն իմ սիրած հարցը, որ միշտ տալիս եմ։ Կա քո կյանքում մի բան, որ դու հաստատ գիտես, Աստծուն դուր չի գալիս։ Քո բնավորության գիծ, օրինակ, կամ մի մեղք։ Գոնե մի բան կա, որ դու հաստատ գիտես, որ Աստծուն դուր չի գալիս, որ ինքը չի ուզում դու այդպես անես, կա թե չկա։ Կամ ուզում ա, որ այդպես անես ու դու չես անում։ Եթե դու դա փոխես քո մեջ, այս երկրի արդարների կշիռը, ասում են տեսակարար կշիռ, այս երկրի արդարների կշիռը կշատանա, և երկնքից օրհնությունների քանակը կշատանա։ Պատկերացրեք, ասենք իմ քարոզները ինտերնետում, չգիտեմ, քարոզ կա մի քանի հարյուր դիտում կա, քարոզ կա մի քանի հազար դիտում կա, այս քարոզ, չգիտեմ, կտեսնենք այս քարոզը քանի հոգի կդիտեն, բայց ենթադրենք այդ դիտողների կեսը որոշի, որ ինքը վերջ արդար ապրում, գիտեք ինչ կլինի այս երկիրը, կեսը ասեց։ Բայց դու մի մտածի կեսի մասին, դու մտածի քո մասին։ Ենթադրենք դու որոշեցիր։ Գիտեք, եկեք Աստծո պատիժ կա, ասենք տարբեր պատիժներ ա ուղարկում։ Եկեք մի պատիժ կարդանք։ Եսայա մարգարեություն, 3-րդ գլուխ, 4 խոսքը և 8-ից 11-ը կարդանք։ Եվ ես նրանց վրա երիտասարդներ պիտի իշխան դնեմ, և մանուկները պիտի իշխեն նրանց վրա։ Գիտեք երիտասարդները, երիտասարդ ասելով, և մանուկ, մանուկը, թե գիտեմ, փոքր երեխային դնենք արտաքին գործերի նախարար, մի 17 տարեկան տղային էլ դնենք պաշտպանության նախարար։ Ինչ կլինի։ 3 տարեկանն էլ դնենք ֆինանսների նախարար։ Որ 3 տարեկանում ես ֆինանսների նախարար լինեի, մեր երկիրը միայն պաղպաղակ կարտադրեր, ու այդ բոլոր պաղպաղակը ու լիմոնադ, լիմոնադ, մոռացա, լիմոնադ է մեկ շատ սիրում։ Հիմա հասկացեք, ամեն ինչ կօգտագործեի իմ լիմոնադի ու պաղպաղակի համար։ Հասկանում եք ինչ են անում այսօրվա ղեկավարները։ Պատիժ Աստծուց, 4-ից 11 խոսքերը, Հներեղություն 8-ից 11 խոսքերը, որովհետև Երուսաղեմը սասանվել է և Հուդան ընկել, որովհետև նրանց լեզուներն ու գործերը տիրոջ դեմ են, որ հակառակեն նրա փառած աչքերին, նրանց երեսի տեսքը վկայում է իրենց դեմ, և իրենց մեղքերը հրատարակում են Սոդոմի պես, չեն ծածկում, վայ նրանց անձին, որ իրենց չարիք են հատուցանում, իրենց գործերը խոսում են իրենց դեմ, դրա համար ես մանուկներ կդնեմ իրենց, որպես իշխանավորներ։ Բայց շարունակություն կա, մինչև հիմա պատգամը մի քիչ ծանր ա գնում, ասում ես, բայց հույս կա մեզ, թե չկա, այ հիմա հույսի մասն ա սկսում, կա էն էլ ոնց կա։ Ասեցեք արդարին, որ նրա բանը լավ է, որովհետև իրենց գործերի պտուղն են ուտելու։ Ես որ երկրի վրա այսպիսի պատիժ եմ բերում, որովհետև կազինոներ կան այս երկրում, որ մարդկանց կյանքեր են քանդում, որովհետև անարականոսներ կան, որ մարդկանց ընտանիքներ են քանդում, որովհետև կաշառակերներ կան, որովհետև գողեր, ավազակներ, և անհնար է այսպիսի բան անողները, որովհետև սուտը նորմալ ա դարձել, մարդասպանությունը, ով մարդ ա սպանում, կարողանում ա մարդ սպանի իր ասենք բիզնեսը առաջտանելու համար, ինքը համարվում ա կարգին տղա։ Բայց ես ամեն ինչի հետ մեկտեղ, ասեցեք արդարին, որ նրա գործերը լավ են, որ նա իր գործի պտուղն է ուտելու, վայ անձգամին, նրա բանը չար է,
որովհետև իր ձեռքի գործերի հատուցումը պիտի լինի իրեն։ Իմ ժողովրդի վրա բռնացողները երեխաներ են եւ կնիկներ են իշխում նրա վրա։ Ով իմ ժողովուրդ, քո առաջնորդները մոլորեցուցիչներ են եւ նրանք քո շավիղների ճանապարհը խանգարել են։ Ինչու՞ Տեր։ Ինչու՞։ Ինչու՞ պիտի այսքան այս ամենը լինի։ Որն ասա ելք։ Եվ այդ ինչուների պատասխանը գրված է Եզեկիել 11-րդ գլխում։ Ամբողջ գլուխն եմ կարդալու, խնդրում եմ ուշադրեք։ Եզեկիելին, Աստծո հոգին, Եզեկիելը, որպեսզի հասկանաք, ես ինչ ասում, Եզեկիելը ինքը գտնվում էր Բաբելոնում, Աքսորի ժամանակ, եւ Աստված իրան վերցնում ու տանում է Երուսաղեմն ցույց տալիս։ Եզեկիել իրենի շատ էր աղոթքանում, ասում էր, ինչու՞ Տեր, ինչու՞ պիտի իմ երկիր այսօրին հասնի։ Ինչու պիտի Բաբելոնի թագավորը գար ու մեզ գերի տաներ։ Ինչու Տեր պիտի իմ երկիրը ավերակ դառնա։ Եվ Աստված պատասխանում է Եզեկիելին։ Եվ հոգին ինձ վերառավ եւ բերավ ինձ Տիրոջ տան արևելյան դուռը, որ ուղղված է դեպի արևելք։ Եվ ահա դրան մուտքումը 25 մարդ կար կանգնած, եւ նրանց մեջ Ազուրի որդի Հեզոնյան եւ Բանյայի որդի Փաղատյային ժողովրդի իշխաններին։ Եվ նրանց մեջ տեսա Ազուրի որդի Հեզոնյային եւ Բանյայի որդի Փաղատյային ժողովրդի իշխաններին։ Եվ ինձ ասեց. Մարդի որդի, սրանք են անօրինություն մտածող մարդիկ, որ չար խորհուրդ են տալիս այս քաղաքին, որ ասում են մոտիկներումս չէ, տուներ շինել պետք չէ, սակացան է եւ մենք միսը։ Սրա համար մարգարեացիր նրանց վրա, մարգարեացիր մարդու որդի։ Եվ Տիրոջ հոգին ընկավ ինձ վրա եւ ինձ ասեց. Ասիր, Տերը այսպես է ասում. Դուք այսպես ասեցեք, ով Իսրայելիտուն, բայց ես իմացել եմ ձեր մտքերում վերկացածը, դուք շատացրիք ձեր սպանածները այս քաղաքում եւ լցրիք նրա փողոցները սպանվածներով։ Սրա համար այսպես է ասում Տեր Եհովան, ձեր սպանվածները, որ դուք նրա մեջ դրիք, նրանք են միսը եւ նա կացան, բայց ես պիտի հանեմ նրա միջից։ Դուք սուրիցը վախեցաք, բայց ես սուր եմ բերելու ձեզ վրա, ասում է Տեր Եհովան։ Եվ ձեզ պիտի դուրս բերեմ նրա միջից, եւ ձեզ պիտի օտարների ձեռքը մատնեմ, եւ ձեզ դատաստաններ պիտի անեմ։ Սրով պիտի ինքնեք։ Իսրայելի սահմանի վրա պիտի դատեմ ձեզ, եւ պիտի գիտենաք, թե ես եմ Տերը։ Սա ձեզ համար պիտի կացա չդառնա, որ դուք նրանում միս լինեք։ Իսրայելի սահմանի վրա պիտի դատեմ ձեզ։ Եվ դուք պիտի գիտենաք, որ ես եմ Տերը, որ իմ կանոններով չգնացիք եւ իմ իրավունքները չկատարեցիք, եւ ձեզ շրջապատող ազգերի սովորությունների պես արեցիք։ Ես ուզում եմ այստեղ դադարեցնեմ ու ասեմ, սիրելիներ, եթե ուզում ենք հայրենասիրություն, հետեւյալն է հայրենասիրությունը. պահեք Տիրոջ պատվիրանները։ Պահեք Տիրոջ պատվիրանները եւ Աստված երկնքից օրհնություն կուղարկի։ Պահեք Տիրոջ պատվիրանները եւ Աստված այս երկրի թշնամիների առաջ պատնեշ կդնի։ Շատ վկայություններ կան։ Իսրայելի պատերազմի ժամանակ Եգիպտոսի զորքը հարյուրավոր տանկերով գալիս է, որ մտնի Իսրայել։ Եվ եգիպտացի գնդապետը վկայում է, վավերագրական ֆիլմ կա, կարող եք նայել։ Ասում է, մենք ուզում էինք առաջ գնայինք, բայց հրեշտակները շարվել էին եւ մենք վախեցանք։ Եվ բոլոր զինվորները տեսան հրեշտակներին ու հետ գնացին։ Շատերը ծիծաղում են, ասում են, «Այս հավատքը մեր երկիրը թուլացրել է»։ Հավատքը չի թուլացրել։ Կեղծ հավատքն է թուլացրել։ Որ դու ասում ես, «Ես քրիստոնյա եմ ու հայհոյում եմ», սա թուլացնում է մեր երկիրը։ Որ դու ասում ես, «Ես քրիստոնյա եմ ու շնանում ես», սա թուլացնում է մեր երկիրը։ Որ դու ասում ես, ես քրիստոնյա եմ ու ատում ես քո եղբորը, սա թուլացնում է մեր երկիրը։ Տիրոջ պատվիրանները պահեք։ Տերն ասում է, իմ կանոններով չգնացիք եւ իմ իրավունքները չկատարեցիք, եւ ձեզ շրջապատող ազգերի սովորությունների պես արիք, հեթանոսների պես ապրեցիք, հեթանոսական սովորություններ արիք։ Չգիտեմ ինչ եղավ, վազեցիք թուխտուգիր անողի մոտ, սա հեթանոսական սովորությունն է։ Վախեցակ վազեցիք վախ բռնողի մոտ, սա հեթանոսական սովորությունը։ Այս ինչ սուրբին մատաղ արեցիք, սա հեթանոսական սովորությունը, ամենայն պատասխանատվությամբ եմ ասում։ Այդպես է եղել։ Այս մատուռները, որ կան կառուցված, սրանք նոր չեն։
Նորերն էլ կան իհարկե, բայց դա եղել է հեթանոսական ժամանակներից։ Այս սարը իր մատուրն ա ունեցել, այն անտառը իր մատուրն ա ունեցել, այս ծառը իր սուրբն ա ունեցել, այս գյուղը իր սուրբն ա ունեցել, ու բերել են այդ սուրբերին քրիստոնեական անուններ են տվել։ Էսի չգիտեմ, Սուրբ Գևորգն ա, այն մեկը Սուրբ Սարգիսն ա, այն մեկը էս ա, այն ա, մարդկանց հարմարացրել են, բայց այդ սուրբերի պաշտամունքը եղել ա նաև մինչև քրիստոնեությունը։ Մի արեք ձեր շրջապատող ազգերի հեթանոսների սովորությունների պես։ Եվ եղավ, որ ես Մարգարյանում էի, Բանյայի որդի Փաղատյան մեռավ, և ես իմ երեսի վրա անկա ու աղաղակեցի մեծ ձայնով, ասեցի. Ավաղ, Տեր Եհովա, միթե պիտի փչացնես Իսրայելի մնացորդ, և Տիրոջ խոսքը եղավ ինձ ասելով. Մարդի որդի, քո եղբայրները, հենց իսկ քո եղբայրները, նրանք են քո ազգականները և բոլոր Իսրայելի տունը, ամենքը, որոնց ասում են Երուսաղեմի բնակիչները, հեռացեք Տիրոջ մոտից, այս երկիրը մեզ է տրված իբրև ժառանգություն, նրանք են ասում, հեռացեք Տիրոջից, սա մեր ժառանգությունն է, այսօր մեր ազգում, այսօր մեր իշխող կուսակցության փիլիսոփայությունը հեթանոսական փիլիսոփայություն է։ Այսօր Հայաստանում, այնպիսի 1700-ամյա Հայաստանում, Գառնիում շատ հայեր իրենց երեխաներին տանում են և հեթանոսական մկրտությունով են անցկացվում, 1700-ամյա Հայաստանում, 1700-ամյա քրիստոնյա Հայաստանում։ Ինչ է, մտածում եք հենց այնպես պիտի սա անցնի։ Հանրապետական կուսակցության հիմնադիրները երթվյալ հեթանոսներ են եղել։ Այնքան նվիրված հեթանոսներ են եղել, որ իրենց ընկերները և հենց հիմնադրի հայրը, եթե չեմ սխալվում, հենց հեթանոսության համար բան տանստել, հավատքի համար, հեթանոսական հավատքի համար իրան բան տեն նստացրել։ Հեթանոսությունը լծվել է։ Այսօր ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, եթե հոդված էլ ունեմ դրա մասին գրած, առաքելական եկեղեցու քահանան կանգնում ու ասում ա, որ հեթանոսական տաճարը նույնպիսի սրբություն ա, ինչպես Էշմիածնի Սուրբ Մայր տաճարը։ Ուր ենք հասել, չանես քեզ շրջապատող ազգերի սովորությունների նման, հեթանոսական սովորություններ չանես։ Դրա համար ասիր, այսպես է ասում Տեր Եհովան, թեև հեռացրել եմ նրանց ազգերի մեջ, և թեև ցրել եմ նրանց երկրներում, բայց ես նրանց համար սրբարան պիտի դառնամ, ահա հույսը, մի քիչ այն երկրներում, ուր որ նրանք գնացել են։ Սրա համար ասիր, այսպես է ասում Տեր Եհովան, ես ձեզ պիտի հավաքեմ ազգերի միջից, ով որքան նման է սա մեր երկրի, մեր ազգի ճակատագրին, պիտի հավաքեմ ձեզ ազգերի միջից, և պիտի ժողովեմ ձեզ այն երկրներից, ուր որ ցրված եք, և ձեզ պիտի տամ Իսրայելի երկիրը, մեզ պիտի տամ մեր երկիրը, և այնտեղ պիտի մտնեն և պիտի հեռացնեն նրանց բոլոր կուրքերը և նրա բոլոր պղծությունները, և նրանց պիտի մեկ սիրտ տամ, և նոր հոգի պիտի դնեմ ձեր ներսումը, և պիտի հեռացնեմ քարի սիրտը նրանց մարմնից, և նրանց մի մսի սիրտ տամ, որպեսզի իմ օրենքներով գնան, և իմ իրավունքները պահեն, և նրանց կատարեն, և նրանք ինձ համար ժողովուրդ լինեն, և ես նրանց համար աստված լինեմ։ Բայց որոնց սրտերը, որ դեպի իրենց գարշելիքների ու պղծությունների սիրտն է գնում, նրանց ճանապարհը իրենց գլխով պիտի տամ, ասում է Տեր Եհովան։ Ընտրության առջև ենք, ամբողջ հայ ազգը ընտրության առջև է, բայց ամբողջ հայ ազգի մասին չեմ խոսում, իմ մասին եմ խոսում, դու քո մասին մտածում։ Ասում է, եթե դու գնաս քո հին ապրած կյանքի պես, քո ճանապարհը քո գլխով է տալու, իսկ եթե դու իմ ասածով ապրես, շատերը ասում են, սա հրեաների աստվածն է, սա հրեաների աստվածը չի, սա աստվածն է, մեկ աստված, որ ստեղծեց երկինքն ու երկիրը,
Սա մեր բոլորի աստվածն է, եւ ինքը միակ աստվածն է, մնացածը ուրքեր են։ Չկա ուրիշ աստված։ Էսի ձեր երկրի աստվածն է, էսի մեր երկրի աստվածն է։ Մեր երկրի փոքրատարով աստվածները ուրքեր են։ Դատարկ։ Եվ աստվածաշունչն ասում է, որ Վահագնի, Անահիտի աստղիկի, Տիր, չգիտեմ, Արամազդ, այս բոլոր արձանների հետևում դևեր են։ Եվ դուք Սատանայի դևերին եք պաշտում։ Ոչ թե դա հայկական աստվածներն են, այլ դրանք դևեր են։ Որ դուք գնում եք արձանի առաջ երկրպագություն եք անում աստղիկին, կամ Տիր Աստծո պաշտամունքն եք անում կրակի վրա թռնելով, ինչ որ մի Սատանայի իշխաններից մեկ է այդտեղ ասում, դուք հիմա ինձ եք երկրպագել։ Եվ սա Աստծո բարգությունն է, որն է հավատացյալների հայրենասիրությունը։ Երկրորդ մնացորդած, 7-րդ գլուխ, 14 խոսք։ Եվ իմ ժողովուրդ է, որի վրա կոչված է իմ անունը, խոնարհվի և աղոտ կանի, և իմ երեսը խնդրի, և իրենց չար ճանապարհներից ետ դառնա, այն ժամանակ ես կլսեմ երկնքից և կներեմ նրանց մեղքը և կբժշկեմ նրանց երկիրը։ Եթե դու ուղղակի քննես քո ներսը և ասես, որն է իմ չար ճանապարհը, Տեր Աստված, արդեն եկեղեցի էլ եկա, էլ ի՞նչ չար ճանապարհ, ասի քո չար ճանապարհը էս ի՞նչ մեղք, քո չար ճանապարհը նա է, որ դու ամաչում ես հավատացյալ դառնաս, օրինակ ես, քո չար ճանապարհը նա է, որ դու թաքուն էս ի՞նչ մեղքը գործում ես և ոչ ոք չգիտի, բայց ես գիտեմ, քո չար ճանապարհը սա է, ամեն մեկիս չար ճանապարհը նա է, այն որ ասեցինք, որ մի բան կա, որ հաստատ գիտենք, նրան դուր չի գա։ Քո չար ճանապարհը սա է, եթե իմ ժողովուրդը խոնարհվի, իմ երեսը խնդրի, աղոտ կանի, և իր չար ճանապարհից ետ դառնա, այն ժամանակ ես կլսեմ երկնքից նրանց աղոտքը, կներեմ նրանց մեղքը, և եթե նրանց մեղքը ներեմ, նրանց երկիրը կբժշկեմ։ Եթե ինչ-որ մեկը հայրենասիրություն ա ուզում, Եթե ուզում ա, որ Աստված բժշկի այս երկիրը, ահա ճանապարհը, քո, մեկ քո կյանքում, դու իշխանություն ունես, այս մեկ հոգով ավելացրու արդարների թիվը, որ Աստծո առաջ կանգնես, Աստված քեզանից չի պահանջել ուշադրման, ասելու ա, այս մեկի հարցում, հո կարա ես, այս մեկի հարցում, կարաս հաջող։ Այդ ես համոզված եմ, եթե ես մեկի հարցում հաջողվես, ինքը տարացվելու է։ Երկնքի արքայությունը նմանվեց մի կնոջ, որ վերցրեց մի փոքր խմոր, դրեց տաշտի մեջ, և այս փոքրը խմորեց ամբողջ զանգվածը։ Եթե ես խմորը իրա մեջ արդարության խմորը ընկնի և այս արդարության խմորը շատանա, այս արդարության խմորը դու ջանք էլ չես անի, այդ մի փոքր խմորը, որ դնում են մեծ խմորի մեջ, թե խմորը, ինքը այս խմորը շատ չի իրան կոտորում, որ մնացած, ինքը հանգիստ իրա համար այնտեղ դրվում է, և եթե իրա մեջ այդ պրոցեսը գործում է, ինքը մյուսներին ունենցալում, տեսել եք, որ այս բարձրանում է, տեղ չկա, ինքը բարձրանում ենք, շատանում է։ Հիմա դու քո մեջ չունես այդ պրոցեսը, դու գնում ես ուրիշին, ուզում ես ինքը շատանա, ինքը արդար դառնա։ Դու մինչև այստեղ արդարություն չունենաս։ Հասկանում եք, դրա համար շատ քրիստոնյաներ տարիներով մի հոգի չի ապաշխարում իրանց քարոզությունը, մի հոգի չի փոխում իրա կյանքը։ Ինչու՞, որովհետև ինքը ընկել է այդ խմորի մեջ, ու այս հենց շարժվում ասում է, դե աշխատի, ինչ է աշխատի, որ քո մեջ չկա այդ արդարությունը, ինչով պիտի վարակես քո շրջապատը։ Եթե քո մեջ չկա խոնարհությունը, դու ուզում ես Քրիստոսին աշակերտ դարձնես այն մեկին, բայց քո մեջ խոնարհություն չկա, ինչը պիտի տարածվի, չեմ հասկանում, ինչ։
Տերն ասում էր, ման եք գալիս, չգիտեմ որտեղից, մեկին քտնում եք, որ նորադարձ անեք, քտնելուց հետո ձեր նման չար եք սարքում։ Ինքը նայում է, դու, հա, ասում ես, ինչի սա պետք եկեղեցի գնալ, կարևոր Հիսուսին ընդունելը, ինչ ես ընդունել, Հիսուսն ասում գնացեք եկեղեցի, այդ մենք չենք համոզում, ինքն ասում, աստվածաշունչն ասում, մեկտեղ հավաքվելը չթողնեք, աստվածաշունչն ասում, 6 օր աշխատես, 7-րդ օրը սուրբ բաց, աստվածաշունչն ասում, արդար ես ուզում լինես, ուզում ես մեկ հոգով արդարություն շատացնել, ուզում ես այս երկիրը բժշկվի, ուզում ես քո տունը բժշկվի, ուզում ես քո մարմինը բժշկվի, ուզում ես հավիտենական կյանքը ընդունես, ուզում ես խաղաղություն ունենաս քո ներսում, հիշում եք քիչ առաջ, որ պատժի մասին էր խոսում, խոսում էր շատ խիստ պատիժների մասին, բայց ասում էր, գնացեք ասեք արդարներին, նրանց բանը լավ է, մեծ պատիժ ագալու երկրի վրա, երկրի վրա կարող է մանուկները իշխեն, որ ամբողջ երկիրը իրենց համար չուպաչուպ սարքեն իրենց համար, իրենց երազանքը լինի էդի, կարող որ իրենց չուպաչուպս ունենան, չուպաչուպսը կարա մի հատ 500 հազարանոց ավտորին էլի, կարող որ իրենք էդի ունենան, մնացածը թե քանի հոգի ասոված այդքան կարևոր չի, բայց գնացեք անգամ այս դեպքում արդարներին ասեք, նրանց բանը լավ է, նրանց գործերի համեմատ եմ նրանց տալու, ինչպիսի ղեկավար է լինենան, բայց եթե արդարները շատանան, ժողովուրդը ուրախանան, եթե արդարները շատանան, եթե ժողովուրդը խոնարհվի, աղոտ կան, իմ երեսը փնտրի, ես էլ ոչ միայն իրանց կբժշկեմ, ես իրանց երկիրը կբժշկեմ, Սաղմոս 33:12-ը, Երանի այն ազգին, որ նրա աստվածը տերն է, երանի այն ազգին, որ նրա աստվածը տերն է, գիտեք մի սկզբունք կա, որ գործում է, թե մարդու կյանքը, թե երկրի, թե ընտանիքի, թե եկեղեցու, ինչ ուզում եք վերցրեք, այս սկզբունքը գործում է, սա գրվածը Հովանես առաքյալի 3:2 խոսքում, ասում է, սիրելի, աղոթում եմ, որ ինչպես քո հոգին է հաջող, այնպես առողջ և հաջող լինես քո բոլոր գործերում։ Հիմա մի քիչ լեզվից թարգմանեմ մեզ հասկանալի լեզվի։ Ասում է սիրելիս, աղոթում է, որ ինչպես քո ոգևորն է, հաջող, ինչպես ոգևոր է, այնպես լինես, թե առողջության հարցում և թե գործերի հաջողության մեջ, ուզում եք առողջ լինեք, ուզում եք գործերը հաջող լինեք, մարդի ինչ ուզում ես կյանքում, անկեղծ ասաց ինչ եք ուզում, առողջությունը որ ասում են, առողջություն հաջողություն, առողջություն հաջողություն նշանակում ընտանիքումը տանում ինչ լավա, ցավեր չունես, չգիտեմ, անձնականը նորմալա, էլ ինչ կա, ֆինանսականը նորմալա, չէ ասում ես իմ ինչպես, ինչ եք ուզում, չեմ հասկանում, մեզ ժամանակավոր կյանքում մեզ ինչ ա պետք, բացի առողջությունից ու հաջողությունից, ինչ ա պետք, ավետարանչությունն ես անում հաջողը, գործ ես անում հաջողը, տուն ես գալիս հանգստանալու, դա շատ կարևոր է, որ տուն եք մտնում, գործից հետո կարելակ հանգստանալ, էդ էլ է հաջող, երեխաների հետ կապված հաջողը, արդյոք սա չի մեր ուզածը, հիմա երկրի վրա ասեք, երկիր, ոնց քո հոգևորն է, այնպես կլինի մնացած բաները, տնտեսությունը, ֆինանսական հարցերը, աշխատանքի հետ կապված հարցերը, ոնց հոգևորն է, տենց մյուսը, հիմա թողից լսեն, բոլոր են մարդիկ, ովքեր ասում են հայրենասերենք, հայրենասերենք,
Աստված է օրհնություն ուղարկում։ Եվ Աստվածը նաև պատիժ ուղարկում։ Հերիկը Աստծուն միայն ներկայացրեք, որ ինքը սիրում է մեզ ու ոչ մի պատրվակով չի պատժի։ Ոնչ էլ անենք, Աստված մեզ չի պատժի, այդպիսի բան չկա։ Եթե այդպես լիներ, Հիսուսը չէր գա խաչվեր։ Եթե Աստված միայն սեր լիներ, Հիսուսը չէր գա խաչվեր։ Քանի որ Աստված սեր է եւ Աստված արդարություն է, իր արդարությունը պահանջեց, որ մեր մեղքերի համար իր որդին պատժի ենթարկվի։ Չկա այդպիսի բան, որ միայն սեր է Աստված։ Աստված արդարություն է, բայց Աստված նաև սեր է։ Աստված այնքան է սիրում մեզ, որ այսօր ասում է, ես չեմ ուզում քո երկիրը պատժվի։ Եվ դա կախված է քեզանից, մեկ արդար թող ավելանա եւ երկիրը կօրհնվի։ Ես գիտեմ, որ մեկով չի օրհնվի, բայց եթե մեկ գումարենք իրար, ինչ որ բան կփոխվի։ Ես սա իմ հավատքն է, ես հավատում եմ, որ ինչ որ բան կփոխվի։ Եվ երկրի հոգևոր իրավիճակը կերտում է եկեղեցին։ Եկեղեցի, այսօր քեզանից է կախված երկրի վիճակը։ Եվ երկրի այսօրվա վիճակը, այս պատերազմական ներքին կռիվների վիճակը հենց գալիս է եկեղեցու ներքին կռիվներից։ Եկեղեցիները իրար բզկտում են, մենք ենք ճիշտ, նրանք սխալ են, այնտեղ չգնաս, շատ եկեղեցիներ ասում են, հեն եկեղեցի գնաս, դժոխ կգնաս, վախասնում են մարդկանց։ Են մեկն էլ ասում, մենակ մենք ենք ճիշտ։ Իրար հետ պատերազմում են, ինչ եք ուզում երկրում լինի։ Ես սա շատ ցավալի է, բայց սա Ուկրաինայի օրինակի վրա եմ ասել, Ուկրաինայում այս մեր տարածաշրջանի ամենամեծ հոգևոր արտնությունը եղավ Ուկրաինայում։ Ապաշխարում էին համատարած, եկեղեցիները լցվում էին, ապաշխարում էին պետական գործիչներ։ Կիևի քաղաքապետը, ոնց որ մեր օրինակ Երևանի, Տարոն Մարգարյան, Կիևի քաղաքապետը ինքը հավատացյալ էր, պատկերացնում եք։ Բայց եկեղեցիները իրար ատում էին։ Ինի ասում էր եկեղեցին է սխալ, ինի ասում էր եկեղեցին է հազարավորներով ապաշխարում էին, բայց եկեղեցիները իրար դեմ թշնամանք։ Եվ ես տեսա այդ թշնամանքը դարձավ իրականություն արդեն երկրի կյանքում։ Այսօր Ուկրաինան մի վայր է, որտեղից մարդիկ փախտում են։ Աշխարհում ամենահարուստ հողային ռեսուրսներով երկիրը, այնքան սևահող, որ կա Ուկրաինայում, ամենաբերրի հողերը, աշխարհի սևահող տարածքների 1/3-ը մենակ Ուկրաինայում։ Այդպիսի հարուստ հողային տարածքներով երկիր գոյություն չունի։ Այսօր աշխարհի ամենաաղքատ երկրներից մեկը։ Ինչի՞։ Ինչպես որ քո հոգևորն է, այնպես կլինի մնացած։ Աստված իմաստություն տա մեզ, մեր եկեղեցիներին, որ մեր բերանները փակենք իրար դեմ խոսալուց։ Ինչ շատ ժամանակ գալիս են ասում են, «Այս եկեղեցու մասին ի՞նչ ես մտածում»։ Բաներ կա, ես էլ եմ տեսնում, համաձայն չեմ։ Ասում եմ, ես դատավոր չեմ։ Ես կարամ ասեմ, ես ինչպիսի եմ։ Ինձ մի ասեք դատիր, ես դատավոր չեմ։ Եթե կտեսնեմ վարդապետական շերում, ինձ հետաքրքիր չի, գիտեք մարդիկ ինչ կյանքով են ապրում։ Ինձ հետաքրքիր է այնք ինչ են քարոզում։ Որովհետև ամեն տեղ կարան կամ վատ մարդիկ։ Գալիս են ասում են, «Այս քահանան էս անում»։ Ինձ հետաքրքիր չի այդ քահանան ինչ անում։ Քահանաներով մի դատեք եկեղեցու։ Անհատներով մի դատեք եկեղեցու։ Ուզում եք իմանալ եկեղեցին ճիշտ է թե սխալ։ Վերցրեք Աստվածաշունչը, վերցրեք իրանց վարդապետությունը։ Եվ կիմանաք եկեղեցին ճիշտ է թե սխալ։ Իսկ եթե մարդկանց նայեք, վատ մարդիկ, դավաճան մարդիկ ամեն տեղ կա։ Ինձ հետաքրքիր չի։ Եվ ես խորհուրդ եմ տալիս ձեզ, ոչ մեկից վատ չխոսենք։ Եկեք այդ անեծքը վերցնենք մեր երկրի վրայից։ Եկեք իրար տակ չփորենք։ Եկեք ընդունենք
տիրոջ սկզբունքը, ինչպես ոգևոր է դա, այնպես կլինի մնացած։ Եթե դու թույլ տաս, որ Տեր Հիսուսը գա քո կյանքում և քո ոգևորը փոխի, այստեղ է խնդիրը։ Ուզում եք փոփոխություն լինի երկրում։ Ուզում եք այդ առակի պես չլինի, որ թագավորին փոխեն, դրանից հետո ավելի վատ է գա։ Ուզում եք լավ փոփոխություն լինի։ Թույլ կտաս քո ներսում լինի առաջին հերթին։ Թույլ կտաս քո ներսում բարություն լինի։ Թույլ կտաս Աստված քո լեզուն սանձի, որ վատ բարեր չխոսա։ Թույլ կտաս, որ Աստված քեզ փոխի, որ ուրիշի մասին վատը չմտածես։ Որ դու չհպարտանաս ասելով մենք ենք ու վերջ, հայ ազգ, գիտես ինչ ազգը, աշխարհում մի հատ է, գիտենք որ մի հատ է, բոլոր ազգերն էլ մի հատ է, ոչ էլ դու հպարտացի, մեր եկեղեցին ամենալավն է, կարող է իսկականից ամենալավն է, բայց թող ամենալավը լինի, որովհետև այնտեղ ամենախոնար մարդիկ են հավաքվել։ Գիտեք Հիսուսն ինչ էր ասում, ասում էր ձեր միջի ամենամեծը նա է, ով ամենախոնարն է։ Ուզում եք մենք լինենք ամենալավ եկեղեցին։ Եկեք բոլորին ծառայենք։ Ու մենք չենք կպցնի մեզ, մենք համար մեկն ենք, չէ՞, Աստված կասի, համար մեկն են։ Ամենախոնար հավատացյալներն են հավաքվել այդտեղ։ Հենց ասենք մենք ամենալավն ենք, կորցնում ենք։ Եկեք խոնարհության պատրաստ։ Եվ Տերը ասում է, եթե իմ ժողովուրդը խոնարհվի, ես կբժշկեմ նրանց երկիրը։ Ծանր է մեր երկրի վիճակը, այո։ Հավատացյալները կարող են հայրենասեր լինել, այո։ Կարող են իրավիճակ փոխել, այո։ Զենքով, թե կնոջ նման անեծքով, ոչ զենքով, ոչ անեծքով։ Գիտեք, իշխանությունը կարափոխի միայն նա, ով դրել այդ իշխանությունը։ Եթե Աստված է դնում թագավոր, Աստված էլ կարափոխի թագավորին։ Խոսքն ասում է, սկզբում էր չկարդացի սա, առակած 24-ի 21-ը, որդիակս, վախեցիր Տերից և թագավորից և հեղափոխականների հետ մի ընկերացիր։ Բացեք, դուք ինքներդ կարդացեք։ Ինչու է ասում հեղափոխականների հետ մի ընկերացիր։ Որովհետև Տերը գիտի, դու ուզում ես փոխես նա, ինչ որ ինքն է դրել։ Բայց Տերն ասում է, ուզում ես փոխվի, դու քեզ փոխի, ես էլ նրան կփոխեմ։ Քո կյանքի իրավիճակ ուզում ես փոխես, մարդիկ բաժանվում են, որ իրենց կյանքի իրավիճակը փոխվի, գնում են թուղթուկ իրանողի մոտ, որ իրենց կյանքի իրավիճակը փոխվի, երկիրն են փոխում, որ իրենց կյանքի իրավիճակը փոխվի, ես ուզում եմ, որ փոխվի, բայց ես գիտեմ Աստծո խոսքը ուրիշ բան ասում, ասում է չի փոխվի։ Եվ Եվրոպայից ենք եկել, շատ մարդկանց հետ ենք խոսել, եկել են Եվրոպա, որ իրենց կյանքը լավ լինի, բայց ավելի վատ է դարձել։ Փողը կա, փողի մասին խոսքը չի։ Լավ է մեծ էկրանով հեռուստացույցներ կա, բայց ընտանիքը չկա։ Ընտանիքով եկել էին, հիմա ընտանիքը չկա, այդ ամեն ինչ չկա, բայց այդ սիրտ չի ուրախացնում։ Ինչի դա պետք, որ քո սիրտը տխուր լինի, գրպանը լայն, տրզած, պետք է քեզ այդ։ Աստված ասում է, արդարները շատանալիս, ժողովուրդը կուրախանա։ Եկեք փոխենք մեր ներս, եկեք թույլ տանք, որ Աստված Հիսուսը գա մեր ներս ու հեղափոխություն անի, այստեղ հեղափոխություն անի։ Ով գողանում էր, թողել չգողանա, ով սուտ էր խոսում, թողել սուտ չխոսա, ով ասում էր, ինչի սա պետք, եկեղեցի գնամ, ես իմ տանն էլ կարամ աղոթեմ, և իմ տանը կարամ նաև Աստվածաշունչ կարդամ, թող Հիսուսը գա ու փոխի իրա վերաբերմունք, ասի, զավակս ես եմ ասել, որ գնաս, որտեղ այնտեղ խոսք կլսես և այդ խոսքը քեզ փոխի, որովհետև հավատքդ կշատանա, որովհետև հավատքը լսելուց ես լսել Աստծո խոսքից։ Այն մարդը, որ ասում է, ինձ հովիվ առաջնորդ պետք չի, Հիսուսն է իմ հովիվը, կգա իրա ներս Աստված ու կասի, կարդա Աստվածաշունչը, ես եմ ասել, ես, որ դու ինձ ասում ես հովիվ, ես եմ ասել, որ քեզ հովիվ առաջնորդ է պետք։
որ ես եկեղեցում դրեցի հովիվներ, առաջնորդներ, մարգարեններ, ուսուցիչներ, որ ձեզ օգնեմ, ես եմ դրել, ինչու ես իմ դրածը մերժում, ինչու ես դու քո մտքով ապրում, ինչու ես քո ճանապարհները ընտրում և իմ ճանապարհները թողում, հետ դարի չար ճանապարից, և ես կօգնեմ քեզ, կօգնեմ քեզ անգամ, որ դու հետ